Բոստոնի հայաշատ եւ մշակութային օջախների առատության փոքրիկ Հայաստան հիշեցնող փողոցում հայրենիք կոչվող այս շենքի պատերիցներս ամուր երկաթյա լեռների հետևում գրապահարաններում ու դարակներում հայոց պատմության տասնամյակներ են ամփոփված։ Հայ հեղափոխական դաշնակցության արխիվներում, ինչպես կուսակցության, այնպես էլ Հայաստանի առաջին հանրապետության մասին տասնյակ հազարավոր նյութեր են պահվում՝ նամակներ, տեղեկագրեր, քարտեզներ, բազմաթիվ հետաքրքրական փաստաթղթեր նաեւ օտար լեզուներով։ Մեր արխիվները հսկայական հարստություն են, հարստություն են, որոն վրա այսօր սևեռած են ոչ թե միայն դաշնակցության աչքերը, դաշնակցության նայվածքները, այլ գրնամսել մինչև իսկ մեր մրցակիցներուն, մեր թշնամիներուն հայացքները, որովհետև այդ արխիվները ունին իրենց հարստության առընթեր նաև մեծ-մեծ քաղաքական նշանակություն, կծառայեն ինչպես ասի որս խարիս։ Այս արխիվերում ծրարների մեջ հատուկ խնամքով պահվում են մեր ժողովրդի կենթանի վկայագրերը։ Այստեղ է Հայաստանի առաջին հանրապետության անկախության հրճակագրի հայտարարության ձեռագիրը։ Կա անգամ լաթի կտորի վրա պահպանված նամակ, հավանաբար բանտից ուղարկված։ Սասունի հերոս Անդրանիկի հիշատակարանը եւ Սուլթան Համիդի դեմ մահապորցի պլանը ներկայացնող գծագիր քարտեզները։ Արխիվներն ապրում են դրանք լուրփ հաստատիքների ամբողջություն չեն։ Ամեն մի ձեռագիր իր հեղինակի լեզվով խոսում է։ Այս մասին լավ գիտի Թաթուլ Սոնենս Փափազյանը, ով երկար տարիներ աշխատել է այս արխիվում։ Գլանող արինքնող գործ է արխիվի գործը, որովհետև պատմություն երկիրքի մեջ կգարտաս մեկ բան է, երբ ցերկը դունիս Պահանջանյանի նամակը գրված որևէ մեկ թուղթի վրա, երբ չունեին իսկ կարգին մագակրված պետական կերպով պատրաստված նամակաթուղթեր, եւ գտեսնես անոնց ծերակիրը եւ այն ահավոր վիճակը, որում մեջ այդ մարդիկը աշխատեր են, ստեղծեր են, ոչինչ են, ուրիշ մեկ բան է, գալիս այդ պատմությունը Գաբրիլ եւ իրականություն կդառնա, այլևս ուրիշին ասածը չէ, այլ հոն։ Արխիվում պահվում են նաև թանգարանային արժեք ունեցող նմուշներ, որոնցից ամեն մեկն ունի իր պատմությունը, եւ բոլորը միասին ներկայացնում են մեր պատմության մի կարևոր հատվածը։ 1904-ին Ամերիկայի մեջ Կոմիտեի անդամներ իրենք իրենց համար պատրաստած են դաշնակցության զինանշանով մեդալներ, եւ որու օրինակները նաեւ ղրգված են Արևմտահայաստան Հայաստան։ Ասպարակային հոս ունինք Պետրոս Կայսրի թիմանգարով մեդալը, որ գամավորական կունտերու ժամանակ 1916-ին ամերիկայեն կացած գամավորը իր քաչության համար ստացած է գամավորական կունտերու գրիվներում մասնակցած ժամանակ։ Կողքին ունին փոքր զինանշանի զարդասեղներ, որոնք 1912-ին են դաշնակցության օրվա դոնագադարության համար պատրաստված։ Արխիվային նյութերի միայն մի մասը մինչև 1925 թիվը ցուցակագրված է ավելի քան 45 հատորներում։ Հիմա առաջնայինը նյութերի թվայնացումն է։ Արխիվում աշխատանք մշտապես կա, որովհետև այն անընդհատ թարմացվում է։ Մինչ օրս էլ շատերը շարունակում են արխիվին հանձնել ծնողներից ու մեծ ծնողներից իրենց հասած նամակներն ու նյութերը։ Իսկ դրանք շարունակում են մնալ բազում գիտնականների ուսումնասիրության լավագույն աղբյուրներից մեկը։ Լուսինե Ղարիբյան, Երկիրն այսօր։